Շնորհակալ եմ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի երրորդ հարցով առաջարկում է բավարարել Դուստր Մարիանը սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կողմից Կիրակա ոլորտում իրականացվող ներդրումային ծրագրի շրջանակներում ներմուծվող խումբը մաքսատուրքից ազատելու համար ներկայացված հայտը։ Կազմակերպությունը գործում է 97 թվականից Երևան քաղաքում, Կատնամթերքի արտադրության ոլորտում։ Այս բաղադրիչով ներդրումային ծրագրի նախատեսումը, որ առաջիկա 3 տարիների ընթացքում Իրանի Իրանական Հանրապետությունից պետք է ներմուծի 12,000 տոննա կատնային սերուցք 11 միլիարդ դրամ ընդհանուր արժեքով, որը պետք է օգտագործի կատնային սերուցքային կարագի արտադրության համար։ Մենք, պարոն վարչապետ, հատուկ ուզում ենք պարզաբանել, որ նախապես քննարկել ենք նաև տեղական արտադրողների հետ, թե եթե արտոնում ենք կատնամթերքի այս տեսակ ներմուծումը, արդյոք տեղական արտադրողներին, կատ արտադրողներին վնասում ենք, թե ոչ։ Ունենք հավաստիացումներ, որ ներքին պահանջարկը այնպիսին է, որ նման ներմուծումը չի կարող ազդել որևէ ձևով կաթի շուկայի առաջարկի վրա։ Համապատասխանաբար նաև այդ եզրակացությամբ ենք այս դրական որոշումը բերել կառավարության առաջարկին։ Պետք է այս արտադրության շրջանակներում արտադրվի մոտավորապես 12,3 միլիարդ դրամի արտադրանք, որի հիմնական մասը պետք է արտահանվի Եվրասիական տնտեսական միության երկրներ, մոտավորապես ընդհանուր արտադրանքի 80%-ը, եւ միայն մնացած 20%-ն է, որ նախատեսվում է իրացնել ներքին շուկայում, ընդ որում նորից այստեղ հիմնական բացատրությունը, թե ինչու արտոններ, երբ որ կարող էր նման կատնային սերուց ներկրվել Եվրասիական տնտեսական միության մյուս երկրներից, հիմնական պարզաբանումը նաև, որ տեխնոլոգիապես այս արտադրանքը, որ տեխնիկական պահանջների տեսանկյունից պետք է կազմակերպությանը, հնարավոր է միայն այն մատակարարներից, որոնց հետ համագործակցության որոշակի փորձ ունի։ Այսինքն նաև այդ պահանջը բավարարված լինելու տեսանկյունից մենք առաջարկում ենք սահմանել այս արտոնությունը, և որի արդյունքում կազմակերպությունը կստանա մաքսատուրքից ազատման 1,65 միլիարդ դրամից ազատում, որից Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամուտների նվազումը 20,1 միլիոն դրամ։ Կազմակերպության կողմից 2018 թվականի ընթացքում վճարված հարկերի հանրագումարը կազմել է 410 միլիոն դրամ։ Կազմակերպությունն այս պահին ունի 318 աշխատակիցներ, ևս ընդլայնման արդյունքում 15 աշխատատեղեր կստեղծվեն 140,000 դրամի ջին աշխատավարձով, խնդրում եմ հաստատել։ Լեմ պարոն Խաչատրյան, ըստ էության երեկվա հարցու պատասխանի ժամանակ այս թեմային էլ մենք անդրադարձ ունեցանք, և այդ անդրադարձի առնչությունը խնդրու առարկայի հետ հետևյալն է, որ մենք մի դեպքում խնդիր ունենք, որ մեր կատ արտադրողները այնքան էլ գոհ չեն իրենց մթերման գներից և մթերման ընդհանրապես պրակտիկայից, մյուս կողմից ունենք արտադրողներ, որոնք Հայաստանի Հանրապետության ներսում չեն կարողանում իրենց անհրաժեշտ կաթնային հումքը ձեռք բերել, և սա այն դիլեման է, որը մենք փորձում ենք լուծել այդ թվում խելացի անասնագոմերի ծրագրով, և այս ուղերձը պետք է մենք հստակ մեր հանրությանը ուղենք, որ այն ձևերը, որոնցով մենք սովոր ենք կաթ արտադրել, այդ ձևերով արտադրված կաթը այլևս մրցունակ չէ շուկայում լուրջ արդյունաբերական կամ բիզնես գործունեություն ծավալելու համար, և հետևաբար մենք քաջալերում ենք մեր հայրենակիցներին, որպեսզի նրանք ներգրավեն խելացի անասնագոմերի կառուցման ծրագրի մեջ, որտեղ մենք տալիս ենք 50%-ը ծախսված գումարի վերադարձնում ենք, եթե այսինքն կա նաև, որ սուբսիդավորվող վարկավորում ունենք այս ծրագրի համար, եթե մարդիկ սեփական միջոցներով են կառուցում կամ ինչ-որ այլ տեղից ձեռքբերված միջոցներով, 50%-ը վերադարձնում ենք, գնահատված գնի սահմանամերձ հատվածներում և զինթոշակառու հանդիսացող անձանց պարագայում վերադարձնում ենք ծախսված գումարի 70%-ը։ Ես հաշվետվությունը տեսա, կարծես թե այս ծրագրում որոշակի շարժ սկսել է նկատվել, այսինքն ինչքան հիշում եմ 100-ից ավելի քաղաքացիներ լիցենզավորվել են, պրոցեսը հետևյալն է, մարդիկ նախ կրթական վերապատրաստման ծրագիր են անցնում, որտեղ ներկայացվում է ցիկլը, որովհետև այստեղ ամենակարևոր խնդիրը
ստացած կաթի պահպանման պայմաններն են եւ նրա ջերմաստիճանը, որովհետեւ արդյունաբերության համար անհրաժեշտ կաթը պետք է հատուկ տարաների մեջ, որը այս մեր խելացի անասնագոմերի ծրագրի տեխնիկական առաջադրիքի մեջ տեղ ունի, պետք է պահպանվի 4 աստիճան ջերմությամբ, որպեսզի նա հետագա արդյունաբերական կիրառման համար առանց սահմանափակումների օգտագործվի։ Եվ ես ուրախ եմ, որ կարծես թե շարժ նկատվում է եւ մենք պայմանավորվենք, որ այս հարցում ֆինանսական սահմանափակումներ չեն ունենալու։ Ինչքան մարդիկ կառուցեն, այնքան մենք ֆինանսավորելու ենք, պայմանով, որ նրանք ճշգրիտ պետք է կառուցեն առաջադրած տեխնիկական պայմաններին համապատասխան։ Որտեղ եթե շղթայից մի օղակ հանեն ուրիշ բան դնեն, ընդհանրապես չի ստացվի։ Իմիջայլոց եւս մի տեղեկություն, որ ես ստացա շաբաթօրներ ագրոբիզնեսի զարգացման կենտրոն այցելելիս, եւ այստեղ մի շատ հետաքրքիր տեղեկատվություն ստացա այնտեղից, որ Հայաստանի նրանք, ովքեր ես օրինակ գյուղերում շատ եմ եղել, գյուղում եմ ծնվել, մեծացել, երբ որ մեր անասնագոմեր ավանդական մտնում են, այնտեղ ինչ որ սենց հեղձուցիչ տակ ինչ որ բան է, եւ մենք ենք անխավարկածով են, որ այնպես անենք, որ կովերը հանկարծ չմրսեն։ Բայց պարզվում է, կովերը միջև մինուս 30 ջերմաստիճանը իրենց համար նորմալ ջերմաստիճանը, եւ ընդհակառակը այն տակ ջերմաստիճանը, որը մենք ապահովում ենք մեր խոշոր եղջերավոր անասունի համար, ընդհակառակը տակ ջերմաստիճանը խանգարում է նրանց նորմալ կաթնատվության ապահովելուն։ Պետք է նրանց ապահովել մաքուր օդով եւ մինչեւ մինուս 30 ջերմաստիճան նրանց համար բանա։ Ինչի եմ ես ասում, որովհետեւ այն օրը ես այս այդ տեղեկատվությունը իմանալով իմ հարցը հետեւյալն էր, թե ինչու այս գիտելիքը, որ առկա է, ինչու չի դառնում զանգվածային Հայաստանի Հանրապետությունում։ Պարզվում է, բազմաթիվ խոչընդոտներ կա, եւ ես հիմա ուղղակի սա ասում եմ հույս ունենալով, որ այս ամբիոնը կոգնի, որպեսի մարդիկ այս ինֆորմացիան առնվազն իմանան, գիտեն, որ չեն վստահելու, ասելու են, դե մենք 1000 տարի աստեղ կով ենք պահում, դուք երեք մեկ ես օրեկուց եկել եք, մեզ բացատրում եք, թե կովը երբ է մրսում, մենք չգիտենք, մեր կովը երբ է մրսում, երբ չի մրսում։ Բայց ամեն դեպքում, ժողովուրդ ջան, սենց տեսակետ էլ կա, որ կարող է այդ մեր իմացածը այդքան էլ ճիշտ չի, ներող եղեք, բայց խնդրում եմ ինֆորմացիա կը ռազմաշլենյու։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Այն փոքր լրացում, պարոն վարչապետ, իլերում եմ անաստաշենքերի այդ բարելավված տեխնոլոգիապես բարելավված պայմանների։ Մենք նաև աջակցում ենք տոհմային բարելավմանը, եւ տոհմային անաստաբուծությունը կամ տոհմի տեսակի բարելավումը այն երկրորդ կարևորագույն բաղադրիչն է, որ մեր ֆերմերային տնտեսությունները պետք է կարևորեն շահութաբեր, արդյունավետ անաստաբուծությամբ զբաղվելու հարցում։ Սա էլ ես առիթն օգտագործելով ուզում եմ ասել, որ այդպիսի աջակցություն նույնպես իրականացնում ենք, եւ նրանք, ովքեր անաստաշենքերը ավարտին կհասցնեն այս տարվա ընթացքում, իսկ իրենք վստահաբար կլինեն 100-ից ավելին, որովհետեւ 28-ը արդեն կառուցման ընթացքի մեջ են գտնվում հաստատված ծրագրերով, ես վստահ եմ, որ կառաջանա իրենց մոտ միանգամից անհրաժեշտություն նաեւ մեր մյուս աջակցությունից օգտվելու հարցում։ Ոնց որ տեղից շարժվեց, հա, արդեն հուսահատվում էինք, պարոն Խաչատրյան, բայց մենք նաև վստահ ենք, չէ՞, որ այդ մարդիկ կաթը հետո մթերելու պրոբլեմ չեն ունենալու։ Պարոն վարչապետ, մենք 2019 թվականի արդյունքներով արտադրում ենք մոտավոր գնահատականներով 700,000 տոննա կաթ տարեկան, եւ ելի մոտավոր գնահատականներով մեր ներքին ինքնաբավության սահմանը, դեռ որ արտահանում որևէ չլինի այդ արտադրանքից ստեղծված, 1 միլիոն տոննան է մոտավորապես։ Այսինքն մենք դեռ 40%, եթե կաթի տեղական արտադրությունը ավելացնենք, միայն տեղական պահանջարկը կբավարարի այդ կաթը գնելու համար։ Բնականաբար արդյունավետ եղանակով, բնականաբար խելամիտ գնի սահմաներում եւ որակով արտադրանք, ինչպես դուք արդեն նշեցիք, բայց մենք դեռևս մի քանի տարի այդ սահմանագծին մոտեցած չենք լինելու, համապատասխանաբար բոլոր նրանք, ովքեր ներկայում այդ զարգացման ծրագրերի մեջ են մտնում, կարող են վստահ լինել, որ իրենց բարելավված արդյունավետ արտադրանքը ունի շուկայում սպառնալու հնարավորություն։ Այո։ Այո, այսինքն այն մարդիկ, ովքեր այս խնդիրը կլուծեն, իրենք կաթ մթերելու պրոբլեմ ընդ որում բիզնես գործարար համայնքը, մթերողները, այսպես
կիսախոստումային ասում են, որ այդ կաթի գինը 180-190-ից պակաս չի լինի ոչ մի սեզոնի։ Ճիշտ եմ, չէ՞ հիշում։ Այո, եւ նորից հիշենք, որ որակական պարամետրերը չափազանց կարևոր են, երբ մենք պարզ քննարկում պահելու համար լիտրն ենք պահում միայն որպես չափման միավոր, բայց յուղայնության եւ մյուս հատկանիշների կարևորություն կա, մաքուր լինելու եւ, հա, բայց դա այսպես հիմնական այն պատկերացումը, որ ունենք ստանդարտ լիտրի վերաբերյալ, այո, այդպես է։